Բարև ձեզ։ Հենց նոր հանրայինին միացողներին տեղեկացնեմ, որ Հեռուստալայվի հարցազրույցն է եթերում։ Մեր տեղավարում երիտասարդ գրող է, մի պարմանուհի, ով պատերազմի ազդեցության տակ գրել ու այդ օրերին էլ հրապարակել է իր առաջին գիրքը՝ «Անկյանք կռիվ»։ Աղջիկ, ով կորցրել է սիրտը և փնտրում է հոգին լույսերի մեջ։ Մալենա Մուսալյանն է մեր հյուրը։ Մալենա, ողջույն։ Ողջույն։ Կարողացել է երիտասարդ աղջիկը գտնել իր հոգին լույսերի մեջ։ Հոգին լույսերի մեջ գտնելը ամբողջությամբ դեռ չի ստացվել, բայց ինչ որ լույս կա արդեն։ Ինձ թվում է այս ամենի մեջ դեռ ամբողջությամբ լույսերի մեջ գտնելը դժվար կլինի։ Բայց կգտնես, չէ՞։ Երևի։ Մալենա, մի տարի առաջ իմ գործընկերներին այստեղ հարցազրույց ես տվել և նրանց խոստացել ես, որ գիրք կհրատարակես, ու արեցիր դա։ Սա էր այն ծրագրած գիրքը։ Իհարկե ոչ, կյանքում երբեք չեմ պատկերացրել, որ պատերազմի մասին գիրք կգրեմ։ Եվ ցավոք ուզում եմ ասել, որ այդ գիրքը գրվեց, բայց սա այն գիրքը չէր, որը որ պետք է լիներ։ Գիրքը պետք է լիներ կյանքի մասին, կյանքի դժվարությունների, նրանց հաղթահարման նպատակների, երազանքների մասին։ Բայց ստացվեց, որ պատերազմի մասին գրվեց այն։ Անկյանք կռիվ։ Այսպիսի դաժան, սուր և տխուր վերնագիր ես ընտրել քո գրքի համար։ Ինչու՞։ Վերնագիրը ընտրվել է շատ դժվար։ Ընդհանրապես, երբ ինչ-որ դժվարություն է լինում կյանքումս, ես փորձում եմ դրա հետ կապված ինչ-որ ֆիլմեր նայել, երգեր լսել, բանաստեղծություններ կամ գրքեր կարդալ։ Նույնն էլ պատերազմի ժամանակ, ամբողջ ընթացքում, երբ տխուր եմ եղել, փորձել եմ նայել պատերազմի մասին ֆիլմեր ու դրանց մեջ փնտրել եմ հաղթանակներ։ Մի անգամ հայկական երևի ամենասիրված ֆիլմերից մեկը, «Կյանք ու կռիվ» ֆիլմը, նայել եք եթե, նայեցի ու վերջում, երբ 90-ականների պատերազմից հատվածներ կային, այդպես դրանցից հուսահատված երևի գրեցի այսպիսի մի տողեր. «Այս կյանքով կռվից հետո կռիվ է լինելու կյանքի դեմ, անկյանք կռիվ»։ Ու հենց այդ տողերով էլ որոշեցի, որ պետք է վերնագրեմ գիրքը, որովհետև դրանից հետո ինչքան տողեր, որ գրել եմ, միշտ այդ տողերն են եղել մտքիս մեջ։ Մի անգամից հենց անվանեցիր գիրքը, դեռ չավարտեցիր այդ շարքը, բայց անվանեցի գիրքը։ Մալենա, 16 տարեկան պարմանուհու համար գրական շատ տխուր սկիզբ է։ Ինչու այսքան տխուր էր սկիզբը։ Պատահականության սկզբունքով։ Երբեք չեմ պատկերացրել, ինչպես նշեցի, երբեք չեմ պատկերացրել, որ այդպիսի ֆիլմ, այդպիսի գիրք կգրեմ։ Երևի այդպիսի գիրքեր էլ չգրվեն։ Աստված տա, որ այդպիսի գիրքեր էլ չգրվեն ու մոռացվի բոլորիս հիշողությունների մեջ պատերազմը։ Իսկ խաղաղ օրերին ինչ թեմաներով էր ստեղծագործում։ Ստեղծագործում էի կյանքի մասին, մանկության մասին, չգիտեմ, երազանքների մասին, ինչպես դրանց հասնել, ինչպես դժվար ճանապարհները հաղթահարել։ Ունեմ գիրք գրած, որը դեռ չի հրատարակվել, այն գիրքը, որը խոստացել էի, որ կտպագրեմ, անվերջ թվացող ճանապարհով, վերնագրով։ Դա իմ մանկության օրերի մասին է, մինչև այսօր իմ բոլոր դժվարությունների մասին, թե ես ինչպես եմ դրանք հաղթահարել, ինչպես եմ հասել այն ինչին, ինչ ես ունեմ, դրանց մասին է։ Երբ ես հրատարակելու։ Հուսով եմ շուտով, շատ եմ ուզում, իմ երազանքներից մեկն է, որ ես այդ գիրքը հրատարակեմ, սպասում եմ։ Մալենա, խոստացել էիր, որ այս պատերազմի օրերին ես գրել այս գիրքը, պատերազմի օրերին էլ հրատարակվել է գիրքը։ Խոստացել էիր, որ ամբողջ հասույթը գրքի վաճառքից կնվիրես, այդ հասույթով կգնես քաղցրավենքներ ու կնվիրես զինվորներին։ Նրանք ստացել են քո նվերը, ինչպես են արձագանքել։ Նրանք ստացել են իմ քաղցրավենիկները, ճիշտ է, շատ փոքր քանակությամբ, ինչքան որ ստացվել է, ես փորձել եմ գնել եւ ուղարկել։ Ուղարկել եմ Ասկերանի զորամաս, Մարտակերտի զորամաս, արձագանքները շատ լավ, շատ ջերմ էին, բոլորը բարևներ էին ասում ինձ ու ողջունում էին այդ ծրագրի համար։ Հետադարձ կապը կար։ Այո։ Իսկ ինչ տպականակով է լույս տեսել գիրքը, սպառվել է։ Քիչ տպականակով։ Քանի գիրք։
30 գիրք առաջին տպագրության ժամանակ 30 գիրք է տպագրվել, բոլորը վաճառվել են։ Հիմա ես նույնիսկ իմ օրինակը չունեմ գրքի։ Դու պլանավորում ես ապրիլի կեսերին երկրորդ շնորհանդեսը, չէ՞, կազմակերպել, վերահրատարակությունը կազմակերպել։ Այ շտկումներ, ինչ որ ուղումներ արել ես։ Այո, շատ բան եմ փոխել, հետպատերազմյան ապրումներից եւս գրել եմ գրքի մեջ, ավելացրել եմ, ճիշտ է, չեմ ուզում ասել, բայց պարտության մի քիչ շունչ կա, հաղթանակի այն շունչը, որը որ ամբողջ գրքի մեջ հաղթանակի շունչ էր առաջին տպագրության ժամանակ, հոկտեմբերի 29-ին է, այո, տպագրվել։ Ամբողջ հաղթանակի շունչը չեմ հանել ճիշտ է գրքից, բայց տողեր կային, որոնք չարժեր տպագրել, դրանք հանել եմ, ավելացրել եմ ուրիշները։ Իսկ ինչ որ երազանքներ ունես այս պահին։ Ամենաառաջին երազանքը խաղաղությունն է, որպեսզի մեր երկիրը ավելի զարգանա, ճի խաղաղ ապրի եւ իսկապես ապրի երկիրը, որպեսզի որ ոչ մի մանուկ այլ աշխարհում պատերազմ չտեսնի, բոլորիս երազանքը ինձ թվում է այդը։ Մալենա, դու 16 տարեկանում շատ շուտ հասունացար ու շատ շուտ կարողացար հասկանալ ու գիտակցել կյանքի արժեքը, բայց ուզում եմ հասկանալ, ինչ որ թիթիզություններ, ինչ որ այլ նախասիրություններ, երազանքներ ունես։ Երազանքներ այդպեսի դեռ չունեմ, երազանք չէ, նպատակ ունեմ ընդունվելու համալսարան, իմ մասնագիտությամբ առաջ գնալու, դառնալ սիրված ռեժիսոր, սիրված ֆիլմերի ռեժիսոր։ Ուզում ես դառնալ ռեժիսոր։ Այո։ Ինչպիսի ֆիլմեր ես ուզում նկարահանել։ Դեռ սկզբում երևի վավերագրական ֆիլմեր պատերազմի մասին, որպեսզի ողջ աշխարհը իմանա, ինչ է կատարվել իրականում։ Այնքան շատ է քո մեջ ազդեցությունը պատերազմի, որ ամեն ինչ քո նպատակները, երազանքները կապված են պատերազմի հետ։ Այո, բայց մինչև պատերազմը ես նույնիսկ չէի սիրում պատերազմի մասին գրքեր կարդալ, որովհետև դրանք նույնպես ցավեցնում էին։ Բայց երբ արդեն ես այդ ամեն ինչը զգացի իմ կաշվի վրա, ապրիլյան պատերազմի ժամանակ ես դեռ փոքր էի, դեռ ոչինչ չէի հասկանում, բայց այս պատերազմը ամեն ինչ փոխեց իմ կյանքում։ Բնավորությունը դալ փոխվեց։ Այո։ Լրիվ երևի։ Մալենա, ի՞նչ ժանրերում ես նախընտրում ստեղծագործել։ Ստեղծագործում եմ արձակ ժանրերում, սկզբից գրում էի բանաստեղծություններ, հետո երբ հասկացա, որ բանաստեղծությունները իմը չեն, չեմ սիրում բանաստեղծություններ գրել։ Ինչու՞։ Չգիտեմ։ Բանաստեղծության մեջ ինչ-որ թեմա պետք է լինի ու ամեն տողում այդ թեման պետք է շեշտվի, բայց արձակ ժանրի մեջ դու կարողանում ես պատմել այն, ինչ ուզում ես։ Ինչ մտքիդ գալիս է, գրում ես արձակ ժանրի մեջ։ Այսինքն բանաստեղծությունները սահմանափակում են։ Այո, ինձ թվում է այդպես։ Իսկ էլ ինչի մասին կցանկանայիր գրել։ Օրինակ հաջորդ գիրքը, բացի այդ խաղաղ օրերի մասին քո պատումներից, ինչ որ շարադրված արդեն դողեր ունես քո երրորդ գրքի համար, արդեն նախորոքը չէ։ Երրորդ գրքի համար դեռ չունեմ, բայց ինձ թվում է ապագայում կլինեն այդպիսի թեմաներ, որոնց շուրջ կցանկանամ գրել։ Իսկ տնեցիները կարդացել են գիրքդ։ Այո։ Առաջինը ում ես տվել կարդալ։ Առաջինը կարդացել է մայրիկս իրականում, հետո ամբողջ ընտանիքը կարդաց, մի օրում ամբողջ ընտանիքս կարդաց։ Այդպես։ Ինչ են ասում։ Դե ոչ ոք չգիտեր, որ ես այդպիսի գիրք եմ գրել, միջև հրատարակման, միջև իմ տպարան գնալը, ոչ ոք չգիտեր, որ ես այդպիսի գիրք եմ գրել, այդպիսի ցանկություններ ունեմ, ու ոչ ոքի օգնությանը չեմ դիմել նույնիսկ, ինձ չունեի նաև խմբագիր, սրբագիր, ոչինչ չունեի, ամբողջ ինքնուրույն եմ արել, ու վերջին օրը, երբ մայրիկիս ասացի, որ գիրք եմ գրել ու ուզում եմ տպել, այսպիսի ինձ մի հատ զարմացած հայացք ինձ չէր նկատել, որ ես գրում եմ, չէր սպասում ընդհանրապես։ Ինչքան ժամանակում ես գրել այդ գիրքը։ 10 օրում։ 10 օրում գրել ես։ Իսկ ուսուցիչներդ, ընկերներդ ինչպես են արձագանքել։ Ոչ ոք չէր սպասում։ Ուսուցիչներս պատերազմից հետո իմացան, որովհետև
ուսուցիչ դասղեկս ինքը Արցախում էր պատերազմի ժամանակ, վերջին օրն է դուրս եկել Պողոսյան Նատաշա. Երբ պատերազմից հետո եկանք դպրոց, բոլորը իմ գրքի մասին էին խոսում, բոլորը զարմացած հարցում են, իսկապես ճիշտ է, որ ես գիրք եմ գրել, ես էլ ասում էի, հա, գրել եմ։ Իսկ գրականությանդ ուսուցչուհին ինչպես է արձագանքել։ Չէր սպասում, ընդհանրապես չէր սպասում, որ ես այդ կարճ ժամանակահատվածում գիրք կգրեմ, կհրատարակեմ, կվաճառեմ, նույնիսկ օգնություն կուղարկեմ։ Բայց վաճառքը հեշտ էր կազմակերպվում, այդ գումարները հեշտ էր հավաքվում, որպեսզի գնես այդ քաղցրավենիքը։ Այդ կապերը հեշտ էին ստացվում։ Սկզբից չէ, շատ էի դժվարանում, հետո երբ գովազդում էի տարբեր սոցցանցերում, ինձ սկսեցին գրել, հարցնել, ինչի մասին է գիրքը, ինչ էր կան ներսում, նույնիսկ այնպիսի մարդիկ էին գրում, ովքեր հարազատ են կորցրել, ինձ ամենացավոտը դա էր, որ ես պետք է իմ գիրքը վաճառեմ այդպիսի մարդկանց ու այդ տողերով իրենց կրկնակի ցավ վաճառեմ։ Ուզում եմ մի քիչ խոսենք քո մանկական երազանքների մասին։ Փոխվել են պատերազմից հետո այդ երազանքները շատ։ Ես փոքրուց երազում էի հոգեբան դառնալ։ Ինձ ասում էին, որ ես այդ գործում կարող եմ ինձ գտնել, ես այդ գործում կփայլեմ երևի, բայց հետո հասկացա, որ իմը դա չէ։ Իսկապես սիրում եմ հոգեբանությունը, ուսումնասիրում եմ, գրքեր եմ կարդում հոգեբանության մասին, բայց ինձ ավելի շատ տեսնում եմ ուրիշ տեղերում, ուրիշ ոլորտներում, ուրիշ ոլորտներում։ Իսկ հոգեբանությունը կոնե չէ այն առումով, որ օրինակ այսօր շատ դժվար է հասկանալ մարդկանց ու շատ դժվար է հարաբերակցվել մարդկանց հետ, որով հաշվի առնելով այս ցավը, այս ստրեսային վիճակները, այս ընթացքում հասկացար, որ սա շատ դժվար մի ոլորտ է, թե չէ, ինձ թվում է գրքեր գրելը նույնպես մարդկանց հասկանալու հետ կապ ունի, պետք է այնպիսի թեմաներ ընտրես, որ կարողանաս նրանց սրտին դիպչել։ Հոգեբանություն, ես հասկանում եմ մարդկանց, օգնում եմ, շատ հարցերում ինձ դիմում են, որ այսպիսի մի խնդիր, օրինակ, թեկուզ ես փոքր եմ, բայց ինձ դիմում են, նույնիսկ մայրիկիս եմ շատ ժամանակ օգնում խորհուրդներով, բայց այդ գործը ինձ թվում է չեմ կարողանալու ես անել։ Հոգեբանության, այո։ Իսկ արվեստում ինչ-որ նախասիրություններ ունես։ Արվեստում սիրում եմ ասմունքել։ Դե էլի բանաստեղծությունների հետ է կապված։ Սիրում եմ ասմունքել, գրել, պարելել եմ սիրում շատ։ Այդքանը։ Խմբակ բան հաճախել ես։ Չէ։ Փոքր ժամանակ ասմունքի խմբակ եմ հաճախել, 3 տարի ունեմ վկայականներ շատ, պատվոգրեր ունեմ ասմունքի մրցույթներ։ Այսինքն շատ խոտքից է դե սերը այդ բանաստեղծության ստեղծագործության հանդեպքում։ Շատ մրցույթների եմ մասնակցում ասմունքի, տեղեր եմ զբաղեցրել, նույնիսկ պատվոգրեր ունեմ։ Իսկ Մարտակերտում այսօր առօրյան ինչպես է ընթանում։ Մարտակերտում ճիշտ է, կյանքը շարունակվում է, բայց ոչ այն հունով, ինչպես որ առաջ էր։ Ճիշտ է, չի կարող առաջ լինել, ինչպես լինել այնպես, ինչպես առաջ է։ Բայց փորձում են մարդիկ ապրել, համակերպվել, չգիտեմ։ Հիմա առաջիկայում սպասենք քո այդ առաջին գրքին, խաղաղության օրերում քո մանկության պատումներին։ Այո, անպայման ես պետք է հրատարակեմ ինչ-որ մի օր ու անպայման ձեզ կտեղեկացնեմ իր վրա։ Հիմա խոստանում ես էլ ես։ Հաջորդ անգամ, երբ մեզ հյուր գաս, արդեն կունենաս քո այդ երկրորդ գիրքը, առաջին ու երկրորդ դարձած գիրքը։ Այո։ Շնորհակալություն Մալենա մեզ հյուրընկալվելու համար և շնորհակալություն այդպիսի խորը ու տխուր գիրք գրելու համար այսօրվա օրերի մասին։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար, հաճելի էր։ Հարգելի հեռուստատիտողներ, առջևում մեր կողքին ապրող կենդանի հերոսների մասին պատմող տեսաշարն է։ Այսօր պատմելու ենք ժամկետային զինծառայող Սարգիս Հարությունյանի մասին, ով բուժում է ստանում դեռ Երևանում։ Մնացեք հանրայինի հետ։